Բարև ձեզ Factor TV հյուրը ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մանե Թանդիլյանն է, բարև ձեզ Տիկին Թանդիլյան, որն է ձեր կուսակցության քաղաքական առաջին անելիքը այս ընտրություններից հետո, գիտեմ մանդատ ունեք ազգային ժողովում, Ուժեղ Հայաստան խմբակցությունում, մի քիչ եթե ավելի սրենք հարցը, ընդհանրապես ընդդիմության անելիքը որն է գնալ ազգային ժողով, դասական ընդդիմադիր պայքար ծավալել կամ աշխատանք կատարել, համոզել, որ հաջորդ 5 տարիներին իրենք են կամ դուք եք լավագույն իշխանության տեխնացուն, մի քիչ անորոշություն ամեն դեպքում չի նշմարվում ընդդիմադիր ճամբարում։ Այն, որ արդյունքները վերլուծելու եւ դրա պատճառները քննարկելու անհրաժեշտություն կա, դա փաստ է, որովհետեւ այն օրակարգ ընտրությունների արդյունքները, որով ընդդիմությունը մասնակցեց ընտրությունների եւ այն արդյունքը, որը արձանագրվեց, ամենևին չի համապատասխանում ժողովրդի մոտ ստեղծված ակնկալիքներին այս ընտրության արդյունքներից եւ այն խոստումներից, որով մասնակից ուժերը տալիս էին ժողովրդին։ Եվ հետեւաբար առաջին անելիքը վերլուծել սխալները, դրանք չկրկնելու նպատակով եւ մարտավարություն, ռազմավարություն մշակել, կարողանալու հասնել այն օրակարգին, որը յուրաքանչյուր քաղաքական ուժ, կոնկրետ մեր դեպքում ապրելու երկիրը, պիտի հետապնդի առաջիկա անելիք որպես եւ առաջիկա տարիներին որպես նպատակ։ Դուք սխալներից խոսեցիք, կարող եք մի երկու փակագիծ բացել։ Ես կարծում եմ, որ բազմաթիվ են սխալները, եթե հետհայացք ես գցում, բայց բարձ է, որ այն ժամանակ չես տիրապետում եւ վստահություն չունես, թե ինչ կարող է սպասել։ Մի քիչ տաք է լինում։ Այո, եւ յուրաքանչյուր ուժ գտնվում է այսպիսի մի փակ փուչիկի մեջ, թույլ տվեք այդ բառը օգտագործել, sense bubble-ի մեջ, որ իրենք տեսնում են իրենց շրջապատը միայն եւ կարծիքներն ու տպավորությունն այլ են։ Փառք Աստծո, մենք, քանի որ փորձառություն ունեցող քաղաքական ուժ ենք 5 տարվա եւ մենք պատկերացնում ենք տարբեր ընտրությունների մասնակցած, մենք գիտենք, որ այդ փակ շղթան եւ այդ փակ տեսարանը ինչի է բերում եւ դրա սխալները մեզ համար շատ թե քիչ տեսանելի էին եւ այդ պատճառով մենք այլ պատկերացում ունենք այս ընտրությունների մասնակցության։ Ընդդիմությունը ապրում էր իր փուչիկի մեջ, ըստ որի հունիսի 7-ին կփոխվի իշխանություն, ճիշտ հասկացա։ Այնպիսի փուչիկի, որը նրանց թույլ չէր տալիս տեսնել որոշ իրականություններ, որոնք ունեցան ազդեցություն։ Այսինքն պետք է ընդունել այդ սխալները, խոստովանել, որ միայն պատկերացնել, թե քո պատկերացումներով առաջ շարժվել բավարար չէր։ Եվ մեր համոզմունքը այն էր, որ երկու հնարավորություն կար իշխանափոխություն անելու։ Առաջինը, եթե բոլոր ընդդիմադիր ուժերը մեկ տեղով ներկայանային, կամ մեկ այլ տարբերակ, որ այն ուժերը, որոնք իրականում այնքան էլ համընթաց չէին այն ընդդիմությանը, որը ներկայացնում էր որպես առաջատար ընդդիմություն, հիմնական ընդդիմություն, այդ ուժերի միավորումը, դա երկրորդ տարբերակն էր, որոնցից ոչ մեկը տեղի չունեցավ եւ այդ պատճառով այդ ընթացքում էր մեզ համար արդեն տեսանելի արդյունքները։ Մեր օրակարգը հիմա լինելու է վերհանել այդ հարցերը, նաև խնդիրները, թե ինչու էր այնպես ստացվում, որ ստիպված էինք քննարկել տարբեր միավորումներ եւ դրա անհրաժեշտությունը եւ միգուցե քաղաքական ուժերը այլևս պետք է իրենց սեփական օրակարգին հետամուտ լինելով այլևս այդ փոշիացման կամ այլ պահանջմունքը, որը իբրև ներկայացնում էր քաղաքական պահանջմունք ժողովրդի կողմից, արհեստական չձևավորել, այլ ստեղծել ուժ, լիարժեք քաղաքական տեսակով իր տարբերություններով, համընդհանուր ընդհանրություններով եւ կարողանալ հարթել սեփական ճանապարհը։ Չեք կարծում վարչապետ Նիկոլ Փաշինյանի կուսակցության կառավարության առավելությունը ընդդիմության համեմատ այն է, որ իրենց օրակարգը ձևավորում են, ձևակերպում են, կապ չունի դա ինչ օրակարգ է եկեղեցու օրակարգ է կամ վարչապետի բնորոշմամբ քրյա օլիգարխիայի կազմակերպման օրակարգ է, քրեական գործեր տարբեր ընդդիմադիր գործիչների ուղղությամբ ընդդիմությունը գալիս է այդ օրակարգի մեջ որպես զոհ, ում հետ վարվում է իշխանությունը այնպես, ինչպես ուզում է, հա։ Կարող է մի քիչ սուր եմ ձևակերպում, չունենալով սեփական օրակարգը։ Իրականում դա արդարության համար պետք է ասել, որ իշխանության համար դա անելը շատ անգամ ավելի հեշտ է, բայց այո, եղել են առանձին դեպքեր, երբ ընդդիմությունը կարողացել է սեփական օրակարգով հանդես գալ, օրինակ Սրբազան պայքարը, որտեղ Բագրատ Սրբազանի շնորհիվ կարող եւ հնարավոր դարձավ լիարժեք օրակարգ թելադրել, քաղաքական օրակարգ թելադրել այս իշխանությունը։ Եվ դա տևեց ամենաշատը մի շաբաթ երևի։ Խնդիրը հարցը դա չի, այլ այն որ դա հնարավոր է։ Հիմա
թե ինչու դա տեղի չունեցավ, ինչ տեղի ունեցավ, վերջին 5 տարում։ Եվ հետեւաբար ոչ միայն այդ օրակարգը իշխանությունները շարունակում են թելադրել, այլև ընդդիմությունը եւ այդ թվում նաեւ մենք ուզում ենք այդ ծուղակը, որով իրենց կանոններով են այդ օրակարգը առաջ տանում։ Իրենց ռետորաբանությամբ, իրենց քաղաքական մշակույթով, ինձ համար ծայրահեղ անընդունելի եւ այդ փողոցային բարքերով, իրենց տեքստերով, որոնք քաղաքականության հետ առնչություն չունեն, որոնք ժողովրդի խնդիրների հետ կապ չունեն։ Եվ այդ դաշտում իշխանությունը իսկապես անհաղթահարելի է, որովհետև քաշում գցում են իրենց դաշտ եւ այդ դաշտում կես իրենց ձևով եւ իրենց ռետորաբանությամբ փորձում հաղթել։ Եվ հետեւաբար ես կարծեմ, որ անորակ քաղաքական ռետորաբանությունից այդ տեսակ պայքարից պետք է դուրս գալ, մղել իրական որակյալ քաղաքական օրակարգ առաջ, որը կապ ունի Հայաստանի Հանրապետության եւ ժողովրդի խնդիրների հետ, եւ այդ օրակարգով պարտադրել իշխանություններին հենց այդպիսի թեմաների եւ օրակարգի քննարկում։ Տեսեք, խնդիրն է մեկը ընդդիմության դաշտի, այնչի որ լիդերները շատ թիրախավորման ենթակա են իրենց տնտեսական գործունեությամբ, ուժեղ Հայաստանին իրավապահները մեղադրում են ընտրակաշառք բաժանելու մեջ եւ այդ ձայնագրությունները հարյուրավոր են, բայց այս երկրորդ մասին դեռ չանդրադառնանք, նկատի ունեմ օրինակ Գագիկ Ծառուկյանը, տեսեք ինչ հեշտ թիրախավորվեց։ Տարբեր հիմնարկություններում, ընկերություններում ստուգումներ են արվում եւ որտեղ էլ արվեն, իդեպ մի բան հաստատ կգտնեն, հա, կամ Իրանի քաղաքացիները դիմել են ՀՀ իրավապահներին շորթման կամ հափշտակության հարցով, մեղադրանքով քրեական գործ է հարուցվել եւ մարդը կալանքի տակ է։ Այստեղ խնդրեմ չեք տեսնում, նույնը կարելի է Սամվել Կարապետյանի մասին իդեպ ասել։ Ռոբերտ Քոչարյան, բոլորի վրա քրեական գործեր կան եւ հիմնավորվածություն ես չգիտեմ, զուտ, այսպես ասենք, ընդդիմության կուռ կամ թույլ լինելու ռեսուրսների մասն է իմ հարցը։ Դա խնդրեմ չի։ Այստեղ առաջին հերթին օրինակ ես չգիտեմ ինչ մեղադրանք կարելի է ձեզ առաջադրել։ Կարելի լինի առաջադրել։ Չէ, ես ասեմ հետեւյալն է. երբ որ դու ազդեցությունը մեծացնում ես քո այնքան, որ վտանգ ես ներկայացնում իշխանությանը, իշխանությունը կարող է գեներացնել տարբեր թիրախներ։ Մի պարագայում խոսքի ազատության, մյուս պարագայում քրեական հետապնդում, եւ իմ խնդիրը իշխանությունների հետ նմանատիպ իրավիճակներում այն է, որ նրանք իրավապահ եւ քրեական օրենսգիրքը օգտագործում են քաղաքական խնդիրներ լուծելու համար։ Գագիկ Ծառուկյանի հետ երեք չի ծանոթացել Նիկոլ Փաշինյանը, ոչ էլ Սամվել Կարապետյանի հետ։ Երբ որ նա բարերար էր, երբ որ նրանով գովերքում էր որպես եւ Արցախը շենացրած եւ Հայաստանում բարեգործություններ արած բիզնեսմեն, կարծես այդ թիրախները չկային։ Երբ որ Գագիկ Ծառուկյանը խոշոր սեփականատեր էր, այդ ինչի՞ չէր մտնում այդ հիմնարկները եւ այդ ստուգումները անցկացնում, որովհետեւ Գագիկ Ծառուկյանը ընդդիմադիր կեցվածք եւ ընդդիմադիր պայքարում հաջողելու ինչ ամենակարևորն է հայտ միգուցե այդ պահին Նիկոլ Փաշինյանի աչքերում չէր ներկայացել խնդրեմը սա է եւ հետեւաբար այս իշխանությունների որևէ դատական process-ի նկատմամբ ես վստահություն չունեմ եւ չեմ ունենալու որովհետեւ այն նպատակը որ նրանք հետապնդում են, դա արդարության եւ արդարադատության հաստատումը չէ, դա անդիմախոսներին լրացնելու նպատակն է։ Եվ հետեւաբար այդ առումով պիտի արդար լինենք երկու կողմերի նկատմամբ։ Իհարկե կարելի է միշտ թիրախ հնարել գտնել, եղածը ուռճացնել եւ հազար ու մի այլ բան։ Ու եթե դա անում ես միայն այն պատճառով, որ ձայնը բարձրացել է այս կամ այն ընդդիմադիրի, դողակի այլևս արդարադատության մասին չենք խոսում, խոսում ենք քաղաքական հետապնդումների մասին, եւ այո, յուրաքանչյուրի վրա ինչ որ մի բան, մեծ, փոքր, կարելի է գտնել, ես չգիտեմ ինչ կարող են ինձ վրա գտնել, փնտրել երևի շատ են փնտրել, չեն գտել, բայց ուզում եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանի արդարադատության համակարգի նկատմամբ ունեմ 0 վստահություն։ Իմ հարցի շարունակությունը հետեւյալն է։ Ես չգիտեմ օբյեկտիվ են այդ մեղադրանքները, թե ոչ։ Ես ոչ ընդդիմության, ոչ իշխանության կողմից իմ հարցը չեմ ձևակերպի։ Ես կձևակերպեմ ընդդիմության, այսպես ճամբարի մասին հարցը։ Միգուցե լիդերները պետք է փոխվեն։ Այո, նրանք Չերևան, չգիտեմ, իրենք չգան ընդդիմադիր դաշտ, այո, ֆինանսավոր են, բայց քաղաքական, չափազանց քաղաքական մարդիկ լինեն առաջին ճակատում, որովհետև երբեմն կրեք մեկ-մեկ այնպիսի բաներ եք լսում, նախադասությունները սկսվում են եւ չեն ավարտվում, ես չեմ ուզում անձանց թիրախավորել, բայց
Պրոբլեմ, այսինքն լիդերափոխության պրոբլեմ չունի ինդիմությունը, այս ամեն ինչը դրա մասին չի արդյոք։ Ես նման բան որևէ մեկին ասել չեմ կարող, դե յուրաքանչյուրի որոշելիքն է եւ ում կֆինանսավորի ինքն իրեն կֆինանսավորի։ Դե ես տարբերակներից մեկն էի ասում, հա։ Հիմնավորումները եւ բանը, բայց հետեւյալն է, որ եթե մենք այդ ձևով շարժվենք, մենք պիտի ընդունենք, որ յուրաքանչյուր առաջնորդություն պիտի թիրախավորվի այս կամ այն կերպ։ Ես չեմ համարում, որ մենք կամ որևէ մեկը պիտի փորձի այդ տեսանկյունից իր քաղաքական գործունեությունը ծավալել կամ չծավալել։ Իհարկե ցանկալի է միշտ դա ժողովրդի պահանջը պիտի լինի, նոր լիդերները պիտի առաջ գան եւ պետք է ձևավորենք դա։ Հետևաբար ուղղակի ասել այ դուք գնացեք, որ ուրիշները կարողանան գալ, ես որպես քաղաքական մարդ դա հիմնավոր չեմ համարում, ես համարում եմ, որ ես ինքս անելիք ունեմ, ոչ մի չլինող, այլ իմ ասելիքը դա չպիտի լինի։ Եվ ես որպես քաղաքական մարդ պիտի այնպեսի դաշտ փորձեմ նաև ինքս ձևավորել, որ դրա խոսելու կարիքը չլինի։ Ես նկատի ունեի այնպիսի ինդիմության առաջնորդներ, որոնց իշխանությունը չկարողանար թիրախավորել, տնտեսական եւ այլ մեղադրանքներով։ Այս տնտեսական չի կարող մեկ այլ ձևով կարող է խոսքը չգիտեմ, օրինակ Սոֆիա Օվսեփյանին դատի են տվել ինչ-որ բան գրելու համար, նրան այդպես կարող են հետապնդել, այսինքն եթե մենք խուսափենք հետապնդումներից եւ այդպես ձևավորենք քաղաքական դաշտը, դա ոչ մի աղերս չունի քաղաքականության հետ ու հատկապես այս իշխանության, որը ոչ մի բանի առջև չի կանգնելու, ոչ մեկի հանդեպ եւ ոչ մի բանի առջև։ Առավել եւս Տիկին Թանդիլյան, եթե իշխանությունը ոչ մի բանի առաջ չի կանգնելու, քաղաքական հետապնդումներ են իրականացնում, դատաիրավական կամ իրավական համակարգը ենթարկեցրել են իրենց եւ գործիք են դարձրել, դա է ձեր պնդումը, չէ՞։ Նշանակում է շատ դաժան է իշխանափոխության կամ իշխանության համար պայքարը եւ ընդդիմությունը պետք է պատրաստ լինի եւ այդ հաշվարկներով հանդերձ բայց արդյոք պատրաստ է ընդդիմությունը։ Ես դա եմ ասում, որ պետք է յուրաքանչյուրը իր հետևությունները անի եւ սխալները հասկանա ընկալի եւ տեսնի, եթե իրականում իշխանափոխության նպատակ կա, կոնկրետ ուժը ունի այդ նպատակը, ինքը ինչ քայլեր է այդ ուղղությամբ անում։ Մենք գիտենք դա ինչ քայլերի հետ հաջորդականությունը կարող է բերել դրան, այո, ռեսուրսի խնդիր կա եւ մարդկային եւ ֆինանսական ամեն տեսակի, բայց դա ամենևին չի նշանակում, որ ոչինչ չանելն է, այլ ընտրանքը բնական է, որ այդ հաշվարկներով պետք է առաջ շարժվել։ Այս դեպքում տեսեք, ձեր կարծիքով ինչքանով եք դուք որպես ընդդիմադիր գործիչ կամ արժե անցած ընդդիմադիր ուժեր կարողանում կոմունիկացվել ընտրողների հետ, այն մարդկանց, ովքեր իրենց տվել են ձայն, հա, մեկ-մեկ կարող է տպավորություն ստեղծվել, որ այդտեղ խնդիր կա, ինչ առումով եմ ասում, որ ունենք իշխանափոխության գաղտնի պլան, այդ դուք որպես այդ դաշինքի անդամ ուժի ներկայացուցիչ, այդ պլանին ծանոթ եք օրինակ, դա կա իրոք այդպիսի պլան, թե դա ասում է կողմնակիցներ չկորցնելու նպատակով։ Ապրելու երկիրը գիտեք, որ դաշինքի անդամ չի, ֆորմալ եւ նպաստել է իշխանափոխության օրակարգին եւ երկրորդ օրակարգին։ Ուժեղ Հայաստան դաշինքի անդամ չի նկատի ունեք։ Եւ ես հասկանում եմ, որ մասնակից լավ, այսպես ասենք, այո, եւ երկրորդ համագործակցության դաշտը, որ մենք ունենք գերիների վերադարձներ։ Մենք այդ երկու օրակարգով ենք մեր համագործակցությունը ձևակերպել, փորձանելով նպաստել իշխանափոխությանը։ Դա տեղի չի ունեցել, մենք մեր օրակարգը շարունակելու ենք ունենալ, որովհետեւ գաղտնի պլանների մեջ չենք մտնում եւ մասնակից չենք, որովհետեւ մեր կուսակցության գործունեությունը թափանցիկ է, բացահայտ է բոլորի աչքի առջև, մեր ճանապարհային քարտեզները ակնհայտ են, ընտրությունների միջոցով ժողովրդավար ճանապարհով իշխանափոխություն անելու եւ վերականգնելու իրականում ժողովրդավարությունը մեր երկրում, որտեղ ոտնահարված է այն ամբողջությամբ եւ այս fake եւ ամոթալի ժողովրդավարության բաստիոնի այս աուրան պետք է դադարեցնել, որովհետեւ վարկաբեկել է այս իշխանությունը ժողովրդավարական բոլոր ինստիտուտները, այդ խոսքը, այդ բառը եւ դրա արժեքը։ Մեր անելիքը հենց ձևավորել իրական քաղաքական ուժ, որը ժողովրդավարական ճանապարհով հասնելու է իշխանափոխության։ Այդ տարբերակը, տեսեք, ապացուցել սեփական ուժերի ավելի որակյալ լինելը կադրերի, ռեսուրսների, ծրագրերի, գաղափարների իրագործելիությունը եւ մասնագիտական կարողությունները հաճախ քաղաքական ուժերը, նրանք ովքեր հավակնում են Փաշինյանից հեռացնել, սրա վրա ներդրում չեն անում կամ այդքան չեն ուզում ասել, որ մենք ավելի լավն ենք, այլ հանրությանը վախեցնել, չգիտեմ, ինչ որ տարբեր թեմաներով։ Կարող են այդ վախերը արդարացված են, թե չէ, բայց էլի դաշտը շատ էմոցիոնալ է եւ լոզունգների մակարդակում այդ շանս ունեն այդ ուժերը, որոնք, չգիտեմ, ուզում են իրենց որակով
մրցակցել, հա, օրինակ ԱԺ ընդդիմությունը գնացել է ընդդիմություն որպես ԱԺ։ Մենք կտեսնենք ինչ է տեղի ունենում։ Օրինակ գիտենք ինչ է տեղի ունենում։ Գիտենք նույնիսկ, հա, այն նրանք կարծում եք պետք է շարժվեն այդ ուղղությամբ։ Ես իհարկե մի քիչ անհարմար է ձեզ, որովհետև դուք առանձին ուժ եք, չնայած այնտեղ մեկ մանդատ ունեք 5 տարի ապացուցել, որ ես ավելի լավ իշխանություն կլինեմ։ Ես կարծում եմ, որ դա հենց քաղաքական ուժի անելիքն է, հենց մեր կուսակցության անելիքներից մեկն է ցույց տալու, այո, մեզ դժվար է այդ կոմունիկացիան ապահովել, քանի որ լծակները սահմանափակ են, քիչ են, այդ թվում նաև ֆինանսական եւ խողովակների։ Հիմա մենք պիտի այդ ուղղությամբ աշխատենք եւ դատողը պիտի լինի ժողովուրդը։ Ոչ թե ասել ես ավելի լավն եմ, այլ լինել այնպիսին, որ մարդիկ, ովքեր պիտի գնան ընտրության, գան այդ համոզման եւ այդպիսի ընտրությամբ առաջնորդվեն առաջիկա ընտրություններում, կլինի արտահերթ թե հերթական։ Հետևաբար ես կարծում եմ, որ մեր կուսակցությունը այդ ռեսուրսը ունի զուտ մարդկային առումով, մարդկային ռեսուրսի առումով, իսկ թե ինչպես կկարողանանք դա տեղ հասցնել, արդեն այն աշխատանքն է, որ մեր ուժը պարտավոր է անել եւ անելու է առաջիկա 5 տարիներին։ Բոլոր խողովակները դրան պիտի ծառայեն։ Այո, ես էլ կարծում եմ, որ դա այն սխալներից մեկն է, որ հետեւություն կանեն որոշ ուժեր կամ չեն անի, չեմ կարող դատել իրենց, բայց կարող եմ ասել, որ ես համոզված եմ, որ իրական եւ որակյալ փոփոխության համար անհրաժեշտ է այդ քաղաքական ուժը, որին ժողովուրդը վստահելու է եւ այլևս որևէ իշխանական այսպես լծակ վարչական ռեսուրս կամ այլ միջոց չի ազդելու այդ մարդու ընտրության վրա։ Եթե մենք կարողանանք այդպիսի արդյունք գրավել, ինչ ուղղությամբ աշխատելու ենք, ես համոզված եմ, որ մարդիկ կատարելու են ճիշտ ընտրություն։ Հիմա ուղղակի կուզեմ զուտ թվերով նաեւ ցույց տալ, թե ինչպես եմ ես դա տեսնում։ Եթե համեմատենք 21 թվականի եւ 26 թվականի ընտրությունները, մենք կտեսնենք, որ մասնակցության ավելի բարձր տոկոս, չէ՞, տոկոս եւ քանակ Եվ ընդրած քաղաքացիներ, այո, եւ մասնակցած։ Այսինքն մոտ 200,000 ընտրող ավելեր մասնակցել, եթե բացարձակ թվերով ասենք, ես ինքս դա նայել եմ։ Եվ իշխանության ձայները այդ համամասնության մեջ ավելացել էր մոտ 38,000, 40,000-ի չափի ընդհանրենք, այսինքն 20%։ Այսինքն, եթե մենք ընկալում ենք, որ այդ ընտրողները մարդիկ են, ովքեր ազատ կամքի տեր են, ինչու եմ այսպես ձևակերպում, որովհետև դրանք այն մարդիկ են, ով ընտրել էին նախորդ անգամ չգնալ, այս անգամ ընտրել են գնալը։ Եվ ահա նրանք այն մարդիկ են, ովքեր չեն ազդվում վարչական ռեսուրսից, տարբեր ազդեցություններից եւ կատարել են ընտրություն։ Ստացվում է, որ իշխանության աջակիցը ազատ ընտրողի մեջ, ազատ ու արդար ընտրողի մեջ մոտավորապես 20-25% թող լինի։ Սա իմ պատկերացրած այն իրական թիվն է, որ ունի իշխանությունը, որտեղ ինչ որ բաներ արվում են, ինչ որ մարդիկ այլ պատկերացումներ ունեն, քան թե ես, դրանք գումարում են իրենց վարչական ռեսուրսը, ճնշումները եւ հետեւաբար ստանում են արդյունքը անգամ ոչ 50%։ Ուզում եմ ասել, որ եթե ուժը կարողանա այնպես ներկայանալ իր դիմագիծը, իր ասելիքը քաղաքական ձևակերպումները տեղ հասցնի, ապա իշխանությունը շանս չի ունենա ուղղակի։ Ընդհանրապես պիտի այդ ուղղությամբ աշխատել եւ ցույց տալ, որ այո, ընտրությունների միջոցով հնարավոր է իշխանափոխություն, պիտի լինի ուժը ձևավորվի այնպես, որ ընտրողի կամքի վրա որևէ ազդեցություն ունենալ հնարավոր չլինի։ Բացում են անհնար է իշխանափոխություն ընտրությունների միջոցով։ Ես դրա համար թվերով ցույց տվեցի, որ իշխանության աջակցությունը այդքան է եւ եթե մենք կարողանանք իրականում, տեսեք, նույն ինչքան 50% չեն հավաքել, այսինքն դա փաստ է, ժողովրդի ընտրողների 50%-ից պակասն է իրենց ձայն տվել։ Հետևաբար չէ հնարավոր է, դա ասում ես, երբ որ դու չես աշխատում այդ ուղղությամբ եւ երբ որ ձախողում ես։ Առավել ևս ես այդ բառը չօգտագործեցի, բայց սեփական սխալները արդարացնելու միջոցը։ Ես կարծում եմ, որ ընտրությունների միջոցով հնարավոր է, շատ դժվար, շատ բարդ, բայց հնարավոր։ Եվ ամենակարևորը մարդկանց մասնակցությունն է, որտեղ ես ցույց տվեցի, թե ոնց մասնակցությունը նվազեցրեց իշխանության տոկոսը։ Եվ այս մասնակցությունը պիտի պահել, պիտի ավելացնել, աշխատել մարդկանց հետ անպայման ընտրությունների գնալու, ինչու՞ չդարձնել ընտրությունների մասնակցությունը պարտադիր, տարբեր երկրներում դա կա, սա նույնպես պատկերացում է, եթե խոսում ենք ժողովրդավարության մասին, եւ փորձել նաեւ մասնակցությունը բարձրացնել, մարդկանց ակտիվությունը բարձրացնել եւ այդ պարագայում լիարժեք հնարավորություն կա։ Բովանդակային քաղաքական աշխատանքը իրականում բարդ, միգուցե ոչ գրավիչ աշխատանք է։ Օրինակ, միգուցե ձանձրալը իրապես տնտեսական ծրագրեր վերցնել, ցույց տալ սխալները, բյուջեի գումարը այստեղ ուղեցիք, սխալ էր, տանեիք կրթություն կամ կրթությունից վերցնեիք պաշտպանություն օրինակ, հա։ Եվ ես կարող եմ ասել, որ այդ ուղիղ եթերը ազգային ժողովում քննարկումը ոչ ոք երևի թե չի նայ, այ եթե նրանք
եթերի ժամանակ իրար վրա ինչ-որ մի բան շպրտեն, հաստատ ավելի լավ կնայեն։ Այ ինչպես է ձևավորվում ընտրողի այսպես տեսակետը, հա, առաջիկա 5 տարին, եթե համարենք, որ արտահերտ ինչ-որ բան տեղի չի ունենալու, ես գուշակ չեմ կտեսնենք, հա, լինելու է, այսպես ասենք, կրկին հաջորդ ընտրությունների նախապատրաստություն։ Դուք ինչ եք մտածում, որովհետև նույն պարոն Քոչարյանը, որի ուժը օրինակ փողոցներում էր տարիներ շարունակ դրանք փորձել են փողոցային իշխանապողություն, խոստովանեց, որ մենք մաշեցրինք մեր այսպես ռեյտինգը, դիմության տարբեր ուժեր մաշեցրին, մարդկանց հանելով փողոց եւ ստանալով 0 արդյունք, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը մնաց։ Ինչպես եք դուք այս հարցի պատասխանը տեսնում։ Առաջին հերթին կոմունիկացիան այո հեշտ բան չէ եւ նույն բյուջեի քննարկումը եթե վերցնում ես, այո ինքը ձանձրալի, շատ մասնագիտական քննարկում է եւ հետեւաբար դա էլ կոմունիկացիայի ընտրման ճանապարհ է, դա պիտի նույն բանը դու կարողանաս ճիշտ ձևով քաղաքացիներին կոմունիկացնես, անպայման չի որ անցկացական ժողովի նիստնային։ Դրա հետևանքը, դրա արդյունքը, դրա արած չարածը ճիշտ ձևով եւ եթե այլ բան առաջարկես, ահա այդ ձևով պետք է խոսել մարդկանց հետ։ Այսինքն ալտերնատիվ պետք է ցույց տաս, կոմունիկացիոն լեզուն եւ միջոցը պիտի ճիշտ հասկանալ։ Եվ մարդիկ պարտավոր չեն բյուջեի քննարկումներ հասկանալ։ Դուք գիտեք, որ ֆինանսավարկայինի նախագահ եմ եղել, ես գիտեմ դա ինչ ծավալի եւ ինչ ձանձրույթի մարդկանց կողքից չիմացող մարդու համար կարող է լինել։ Հետեւաբար նաև լեզվի ճիշտ ընտրություն։ Ես լեզու նկատի ունեմ հայերեն։ Նկատի ունեմ հասկանալի, մատչելի, կարճ, ընդունելի, որովհետեւ մարդիկ զբաղված չեն դրանով։ Ինչ վերաբերվում է պայքարի ձևին, ես գտնում եմ, որ խորհրդարանը քաղաքական այդ ամբիոնը, որը պիտի օգտագործվեր այս 5 տարիներին ցույց տալու, թե ինչն է սխալ, ինչը պիտի ճիշտ արվի, ըստ նշանակության չի օգտագործվել, որովհետև բոլորը լայքեր են հավաքել, բոլորը դիտումներ են հավաքել ու դրա համար էլ ազգային ժողովը մի թատրոնի է վերածվել, որ ես անձամբ 5 տարի մեկ անգամ չեմ նայել, որովհետև ինձ համար անտանելի է եւ շատ տգեղ այն իրավիճակը, որ ազգային ժողովում տիրում է։ Այդ ամբիոնը դրա համար չի։ Եվ հետեւաբար կրկնությունը ցավոք սրտի սпасելի է եւ մենք նաեւ դա պիտի հասկանալով հենց մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով տեղ հասցնենք մեր ասելիքը։ Ազգային ժողովը, ես կրկնում եմ, ցավալիորեն չի արտահայտում իրական խնդիրների լուծման հարթակ։ Եվ մենք մարդկանց հետ պիտի խոսենք խնդիրներից, դրանց լուծումներից, ինչպես նաեւ ցույց տանք այս իշխանությունների, այսինքն դա արդեն երևի ցույց տալու կարիք չկա ապիկար վիճակը, բայց անպայման է, որ մարդը իմանա, եթե այսպես չէ, ապա ինչպես։ Իսկ որ այսպես չի, նրանք վաղուց գիտեն դա։ Ես հաճախ երբեմն այսպես զրույցներում տարբեր մարդկանցից, տարբեր այսպես քաղաքական ճաշակ ունեցող լսում եմ, որ իշխանության թույլ կողմը ներքին քաղաքականություն է, բայց արտաքին քաղաքականությունում նրանք կարողանում են արդյունքներ ցույց տալ, օրինակ ԱՄՆ-ի հետ, ԵՄ-ի հետ։ Այսօր Ռուսաստանի հետ որոշակի խնդիրներ կան, բայց դա այսպես քաղաքական մեկնաբանությամբ իշխանություն կարող է հաճախ դերական լույսի ներկայացնել իր համար, որ մենք ինքնիշխանությունը ապահովում ենք եւ այլն։ Արտաքին քաղաքական դաշտում արդյոք ընդդիմության, այսպես հավաքական էլի, խնդրեմը հիմքեր տալը չի Ռուսաստանի կցորդ կներեք, հա, այդ մեղադրանքի տակ ընկնելու, որ սրանք Ռուսաստանի պրոքսիներն են եւ այլն եւ այլն։ Եվ կխնդրեմ ձեր գնահատականը Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների ներկա ընթացքի վերաբերյալ, գիտենք Փաշինյան-Պուտին զրույցի մասին։ Այո, գիտեմ, դուք մի բառ օգտագործեցիք, որ իշխանությունը կարողանում է արտաքին ինչ որ իրավիճակներ ճիշտ ներկայացնել, լավ ներկայացնել, փաթեթավորել։ Ահա թե ինչով է ինքը զբաղված, այդ փաթեթավորմամբ եւ շատ հաճախ բաներ, որոնց այս իշխանությունը եւ այսօրվա հայաստանյան արտաքին քաղաքականությունը կրավորական է, այսինքն կրում է ուրիշների որոշումների արդյունքները։ Իրենք կարողանում են ներկայացնել որպես ձեռքբերումներ։ Իսկ իրենց արածը Ռուսաստանի հետ հարաբերությունների վատթարացումն է, այդ իրենց արարքի հետևանքն է, այլ ոչ թե կրող են եղել։ Իսկ երբ որ իրենք այսպես իրենք պիտի թելադրեն օրակարգը, իրենք ցավոք սրտի այսպիսի արդյունքներ են գրանցում։ Այստեղ հարցը կցորդը չէ, հարցը հաշվարկն է տնտեսական։ Երբ որ դու հաշվարկներ չես կարողանում անել եւ վտանգում ես քո երկրի ներքին բիզնեսի տնտեսության միջավայրը քո չհաշվարկած քայլերի հետևանքով, որովհետեւ
քեզ այլ օրակարգ են պարտադրել դրսից եւ դու այդ օրակարգը սրտանց փաթեթավորել ես որպես քո օրակարգ եւ լավ օրակարգ, հաջողված օրակարգ, դու ունենում ես այսպիսի հետևանքներ, երբ որ Բելարուսից օրինակ ծաղիկներ են փորձել այլ ճանապարհներով տանել Ռուսաստան, փաստա որ օրինակ ծաղիկներ արտադրողներին եւ աճեցնողների խնդիր ունեն եւ փաթեթավորել որ ահա հիմա Հոլանդիա է գնում մեր ծաղիկը, այո, իրենք կարողանում են փաթեթավորել։ Այդ մի հարցում իրենք այս պահին ամրցելի են, հուսով եմ այդ օրն էլ կգա մարդիկ բարձ կտեսնեն իրենց։ Ինչ վերաբերվում է այսօրվա հեռախոսազրույցին, ակնհայտ է, որ դա անհաջող մեզ համար անհաջող հեռախոսազրույց է եւ ակնհայտ է, որ տնտեսական խնդիրները մեր տնտեսվարողների շարունակվելու են եւ սա հենց այն հաշվարկներն են, որ այս իշխանությունները պարտավոր էր անել նախքան անել քայլեր, որոնք պիտի վտանգեին այս իրավիճակը։ Քավլիցի անհրաժեշտ է ու պարտադիր ունենալ այնպիսի հարաբերություններ, որոնք գործընկերային են եւ պաշտպանում են Հայաստանի Հանրապետության շահերը, բայց կրկնում եմ, այդ շահերը պիտի հաշվարկվի։ Ինչի արդյունքում եւ ինչի հետևանքով, ինչի արժեվ կկանգնես, եւ եթե չես կարողանալու ապահովես հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության շահերը, պիտի հաշվարկես քո քայլերը, որոնք դրանք վտանգել են։ Ահա այս հաշվարկներն են, որ իշխանությունը ուղղակի ունակ չի անելու։ Շնորհակալ եմ զրույցի համար, կհետևենք իրադարձությունները, Factor TV-ում հյուրընկալել ենք Մանեթ Հանդիլյանին։